Ողջույն։ Այսօր էլի միկրոֆոններ էր տեսել, մոտեցել ու ելույթ էր ունենում եւ բնականաբար նույն թեման։ Բնականաբար իրար հակասող մտքեր, արդարացումներ, մեղադրանքներ, ֆռացումներ։ Արցախի հարցով այնքան է ֆռացրել, այնքան տարբեր բաներ է ասել, որ անիմաստ է հերթական անգամ գտնել, բերել ու իրար կողք դնել այդ արդարացումները։ Անիմաստ է, ջուր ծեծոցի։ Ասում է բանակցությունների սենյակում ես չեմ տեսել որևէ բան, որը կհակասեր հրապարակավ արտահայտած դիրքորոշումներին։ Սրանով իբր արձագանքում է Բայրամովին, որ Փաշինյանը բանակցությունների ընթացքում հանկարծակի փոխել է դիրքորոշումը։ Իհարկե հանկարծակի դիրքորոշում փոխելը Նիկոլից հավատալու է։ Նա ասում էր Արցախը Հայաստան է եւ վերջ, հետո հանկարծակի ասաց Արցախն էլ է Ադրբեջան, Կիրանցն էլ է Ադրբեջան, Տիգրանաշենն էլ է Ադրբեջան, Շուրնուխն էլ է Ադրբեջան եւ այլն։ Երբ Փաշինյանը դարձյալ խոսում է իր բանակցություններից, թե ինչ է հրապարակային ասել, ինչ է ասել սեղանի շուրջ, կարծում եմ բոլորովին կարևոր չեն դրանք։ Կարող ես գնալ բանակցային սեղանի շուրջ ու պատմել վերջին տեսածդ սերիալը կամ կարդացածդ վեպը։ Կարևոր է թե բանակցությունների արդյունքում ինչ ունես, ինչ է այն դառնում։ Երկրորդ նախագահի բանակցությունների արդյունքը եղել են մադրիդյան սկզբունքները, որով ամրագրվեց Արցախի ինքնորոշման իրավունքը։ Առաջին իսկ կետում Նիկոլի բանակցածի արդյունքը եղել է Պրահայի փաստաթուղթը, որով Արցախը Ադրբեջանի կազմում է։ Էս է արդյունքը։ Պատմական փաստը էս է, խոսքերը անիմաստ են։ Կան կոնկրետ փաստեր։ 2018 թվականին ստանձնել են պետության ղեկը։ Այսօր ներկայացնում էին կառավարման 8-րդ տարվա բյուջեի նախագիծը։ 7.5 տարի իշխանության են։ Վարչապետ դառնալու հաջորդ օրերին այցելել է Արցախի հանրապետություն, ասուլիս տվել։ Ու այդ օրից շատ-շատերը խելացիկ մարդիկ, վերլուծող մարդիկ ասում են, սա դավադրություն է, որի նպատակը Արցախի հանձնումն է։ 7.5 տարի կպնապացուցում է դավադրությունների առկայությունը։ 2018 թվական օգոստոսի 17 Հանրապետության հրապարակ Նիկոլի միտինգ ելույթ Ինձ ասում են թե եկել եմ Արցախը հանձնեմ տո հանձնողը դուք եք այսենց գոռացել է հանձնողը դուք եք մենք պահողն ենք սու 30 կործանիչ առնողն ենք բանակին կլուբնիկ մատակարարողն ենք Արցախի երկինքը փակողն ենք Սաղ հաշվեն նստելու մեր հեղափոխության հետ, Արցախի դրոշը մակում ենք տնկելու, այսենց ինչ ասես ասել է առանց լեզվի ու ուղեղի միջև փոխադարձ կապի, այս սաղ դուք եք ասել, մենք չենք ասել, ընդդիմությունը չի ասել։ Ու այդ լոպազանալուց հետո տապալել եք բանակցությունները, բերել սարքել եք պատերազմ, ձախողել եք պատերազմը, ստորագրել հանձնել եք, հանձնելուց հետո էլի զորքերը հետ եք քաշել ու էլի հանձնել եք բանավոր ու գրավոր պայմանավորվածություններով հանձնել եք, մայրուղիներ եք տվել, թողել եք առանց կրակոցի մտնեն վերցնեն, հանձնել եք 2020 թվականից ի վեր ամեն տարի։ Դրանից հետո ինչ եք ասել, Արցախը որևէ հնարավորություն չուներ Ադրբեջանի կազմում չլինելու, ով ասաց, ձեր այդ տեմպերով վաղը վախենամ ասեք, Սյունիքը չունի որևէ հնարավորություն Ադրբեջանի կազմում չլինելու կամ Գեղարքունիք է։ Եկար տեսար չես կարող պահել, հրաժարական տայիր ու գնայիր։ Հաճույք էր տալիս հող հանձնելը։ Ասեիր, ես չեմ կարող պահել, գնում եմ, թե կարող եք եկեք պահեք։ Չէ ոնց կլինի։ Լրիվ ուրիշ բաներ էիր ասում։ Ու այդ ամենից հետո ում վրա եք մունատ գալիս։ Նիկոլ Փաշինյանի այսօրվա երեկվա ելույթներն ու քայլերը վերլուծման կարիք չունեն։ Նրա ասացներն ու արածները վերլուծում ենք 2018-ին, 2019-ին, 2020-ին, երբ Արցախի հանրապետությունը կար, ու վերլուծում ենք ինչ է ուզում անել մեր սիրուն, մեր մի քանի հազարամյա երկրի հետ, ուր է տանում։ Ինքս հա վերլուծել եմ, ու նրա քայլերից այս եզրահանգմանը եկել եմ, որ հանձնելու է։ Այդ թվում այս հաղորդման շրջանակներում բազմիցս ասել եմ 2020-ին համարյա ամեն օր ասել են այդ մասին բազմաթիվ քաղաքական գործիչներ, վերլուծաբաններ, կոնկրետ ասել են թե որ քայլերն են աղետի բերելու։ Հիմա էլ վերլուծելու կարիք չկա։ Ընդդիմությունը ինչ ասել է ճիշտ է դուրս եկել, ավելին ասեմ, Հայաստանում ոչ մի իշխանության ժամանակ ընդդիմության կանխատեսումները, ասածները, քննադատությունները, շեշտադրումները այդքան հիմնավոր, այդքան տեղին չեն եղել, այդքան ճիշտ չեն եղել, որքան այդ ձեր ժամանակ։
ու ոչ մի անգամ նրանց կանխատեսումները այդքան ճշգրտությամբ չեն իրականացել, որքան ձեր ժամանակ։ Լրագրող, խմբագիր, քաղաքական վերլուծաբան, քաղտեխնոլոգ, սաղի ասածներ իրականություն են դարձել։ Հիմա ում վրա եք մունատ գալիս։ Քննարկում են ինչ-որ կհրապարակենք բանակցային թղթերը մինչև նոր տարի։ Մինսկի խումբը լուծարելուց հետո Զատկին կհրապարակենք, մարտ 7-ին կհրապարակենք։ Ում են դրանք պետք։ Համարում եմ բանակցային թղթերը կարող եք հրապարակել, կարող եք եւ չհրապարակել, որովհետեւ մեկ է, վերջը պրահան է։ Նիկոլը բանակցությունները սկսել է զրոյական կետից։ Մինչ այդ եղած ամբողջ բանակցային պատմությունը մի կողմ թողնելով, ավարտել է Պրահայով։ 2019 թվականի առաջարկը մերժել է, որի բովանդակությանը ծանոթ չլինելով անգամ վստահ ասում եմ, այսօրվա վիճակից բազմակի անգամ լավը կլիներ։ Բանակցային թղթերը այսօր արդեն անկարևոր են, որովհետև նա թղթերը շպրտել է մի կողմ ու ասել, սկսում ենք իմ զրոյական կետից, հետո ասել է Արցախը Հայաստանը եւ վերջ, հետո Տավուշի սահմանային գոտում մի դիրք է առաջ տվել ու դարձրել Սարդարապետյան պատերազմ, հետո մատ է թափտվել Ալիևի վրա, սպառնալով իշխանությունը տապալել, Ադրբեջանը քանդելով ներսից։ Ես չեմ հիշում, այսինքն դուք էլ չեք հիշի, Հայաստանում որևէ ղեկավար, որ թեկուզ թշնամի, բայց հարևան պետությանը սպառնար, քանդել ներսից։ Ամեն ինչ արել եք, որ պատերազմ լինի, ու հիմա ձեր մունատները ում են ուղված։ Պարտության արդարացումները ինչի համար են, ով է ձեզ հավատալու, ում մոտ եք խղճահարություն առաջացնելու։ Ասել ենք ի սկզբանե, որ եկել ես հանձնես, եկել ու ամեն ինչ արել ես, որ մեր կանխատեսումները սխալ դուրս չգան։ 2 օր առաջ մեծ պարադ էր Ադրբեջանը անում։ Ադրբեջանի, Թուրքիայի, Պակիստանի ղեկավարները պարադ էին ընդունում, գլուխները բարձր, մի լուսանկար էկրանին է։ Այդ զորահանդեսը Նիկոլի շնորհիվ էր։ Նիկոլ, Բաքվի պարադը քո շնորհքն էր։ Նիկոլը Երևանում ճեպազրույցում էլի արդարանում էր, հերթական անգամ, էլի սրան նրան մեղադրում, իսկ Բաքվում այս պարադն էր, որը հնարավոր դարձավ Նիկոլի բանակցություններից հրաժարվելու պատճառով, Նիկոլի պատերազմում պարտվելու պատճառով, Նիկոլի նոյեմբերի 9-ի ստորագրության պատճառով, Նիկոլի Պրահայի ստորագրության պատճառով։ Մեկ բան էր պակաս, որ Նիկոլ Փաշինյանը եւս այդ պարադին մասնակցեր, որովհետեւ ինքը շատ ավելի մեծ բան է արել, որ այդ պարադը Բաքվում տեղի ունենա, քան Ալիևն ու Էրդողանը միասին վերցրած։ Ասում են ռազմական բալանսը խախտված էր, դրա համար կրվեցինք։ Խախտված էր, լրացնեիք։ Բա դուք եք ասում, մենք փողի խնդիր չունենք։ Եկաք, տեսակ, ռազմական բալանսը խախտված էր ու որ եղավ ձեր արձագանքը։ Ամեն ինչ արեցիք, որ լինի պատերազմ։ Տեսակ, ռազմական բալանսը խախտված է ու որոշեցիք բարձրացնել ձեր աշխատավարձը, ձեզ պարգևավճար տաք, ձեր տները վերանորոգեք, տները առնեք, կյանքում առաջին անգամ գործի անցած ՔՊԱ-ները ունեցան թազա ծառայողական ավտոներ։ $700,000 Միացյալ Նահանգներ էր թռչում Նիկոլը։ Պետական պարտք էր կրկնապատկում ու ուղղում վայելքներին։ Ու դա ռազմական բալանսի խախտման ֆոնին խաղաղ ժամանակ վերցրել եք կառավարման ղեկը, ձեր անձնական հարցերն եք լուծել պետական բյուջեով ու ասում եք ռազմական բալանս խախտված էր կրվեցինք։ Իրենց օջախներում մարդիկ խաղաղ ապրում էին։ Տան անդամների կեսին դարձիք փախստական, մյուս կեսին սպանեցիք։ Տունը ձեռքներից առաք կամ ռումբ գցեցիք, տրաքացրիք, որն էլ չէիք քանդել, ստորագրեցիք, հանձնեցիք։ Դրան արդարացում չկա։ Կարճ ասած, հայկական շահը պահանջում էր բանակցել, շարունակել բանակցությունները, թեկուզ հավերժ։ Սարդարապատ կազմակերպելով սպառնալ պետք չէր։ Ադրբեջանը ներսից քանդել սպառնալ պետք չէր։ Մեզ համար ձեռնտու էին բանակցությունները։ Մենք մռութները ջարդել էինք, մեր ուզածը ստացել էինք պատերազմով։ Հերթը բանակցություններին էր, որով պետք էր մեր ռազմական հաջողությունները պահպանեինք։ Ինչքան էլ որ շարունակվեին այդ բանակցությունները։ Բանակցությունները Ադրբեջանին ձեռք չէին տալիս։ Նրան ձեռք էր տալիս բանակցությունը դադարեցնելը, ձախողելը։ Ինչը որ արեց Նիկոլ Փաշինյանը։ Ու հիմա հարց ունեմ։ Բանակցությունները դադարեցնելիս Նիկոլ Փաշինյանը ում կողմից էր հանդես գալիս, Հայաստանի թե Ադրբեջանի։
Ինչու այս ամենը եղավ։ Սխալ արեցիք, թե ներդրվել էիք ի սկզբանե։